prema severi paymana gri haur ramyak nayastal mranum yev kilite altagerman haur ramyak nu chenkuz mandradar hal moskvay paymana gri haur ramyak inda tognen aranjin temaya chimaknum mer temaneri me khoske khokhatsen khagaparon armenakin abrahamyan vorë espes apophich yelutov inka aisorvan andrandats katari Ես գցանգնամ պարզապաներ, որ պատմության մեջ առաջին անգամն է, որ Կիլիգիոն հայերը հայտարարեն իրենց ինքնորոշման իրավունքը, համապատասխան այսօրվա նորմերին։ Նաև մենք այս պաշտոնական հայտարարությունը ըրինք քեսաբի բռնագրման և այնուհետև ազատագրման վերջ։ Բնականորեն մենք գրնանք մի քանի հազար տարիներու ընթացքին հետևել մեր Կիլիգիո պատմությունը։ Միասին ուժեղը լանը կնշանակե միասին հայը լանը։ Գես է Կիլիգիան, գես է Արևմտյան Հայաստանը, գես է Հայաստանը։ Պետք է նշվեր նաև արդեն կառավարական մակարդակով, պետական մակարդակով, որովհետև այսօրվա քաղաքական իրավիճակը արդեն ինքը հուշում է, որ Կիլիկիայի անկախությունը շատ ռեալ է եւ մոտենում է այդ օրը, բայց ցավոք սրտի ոչ ոք չնշեց այդ օրը, բացի մեզնից ոչինչ, քանի որ մենք ենք Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը, ուրեմն մենք էլ նշեցինք, մեր պարտքը համարեցինք, այսպես ասենք, մենք ենք իրավական պահանջատերը։ Նկատելով, որ Կիլիկիո 275,000 քրիստոնյաները սերտ համերաշխ իրենց եղբայրական զգացումներուն, իրենց շահերուն, թուրքերուն թե նողականքի և Ֆրանսայի հետ իրենց յարումին մեջ, առանց իսկ պետք ունենալու վերհիշել սարսափելի հիշողությունները անիծյալ անցյալի մը, խմորված ամենքնալ չարթերով, բռնակախտերով, ավարարություններով, քեներով, բռնարարություններով, ամեն տեսակ արհավինքներով և խայտարագություններով, Հբարդ են, որ չգասեցան, ոչ մեկ զողողություն ու չանքերու արչև, որոնք ճնշված ժողովուրդներու համար գգազմեն իրենց անկախության փրկակինը, այլ ընդհակարակը, անոնք կրնան ինը բաստ իրենց հուշաձել պատերազմի և զինաթաթարի երկար և ցավալի չրչանի վճարած լալ ամենեն թանկագին և ամենեն սարսափելի փրկանքները։